Ռուսաներին ադրբեջանական ուժերը ճանապարհ են հարթում դեպի Քարագլուխ, Երևանից Արցախում կրկին լարված իրավիճակ է, ինչպես է գնահատում Հայաստանի իշխանության արձագանքը դրան եւ ո՞րն է հետագա գործողությունները լինելու, հա, Ադրբեջանի կողմից ինչ է կանխատեսում։ Տեսեք, այս ամեն ինչ որ արվում Ադրբեջանի իշխանությունների կողմից Թուրքիայի հովանավորությամբ, սա հետևանքն է Հայաստանի կապիտուլյան ռեժիմի հետևողական անգործության, հակապետական ու հակազգային քաղաքականության։ Երբ մենք 44-օրյա պատերազմից հետո ասում ենք, որ այս ռեժիմը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ իզոլուջ է պաշտպանել Հայաստանի անվտանգությունը, շատերը կամ չէին գիտակցում, կամ չէին լսում։ Մենք տեսանք, որ հետևողականորեն փոխարեն ամրապնդել մեր անվտանգությունը, ամրապնդել մեր հարաբերությունները Դաշնակցի հետ, վերակազմավորել բանակը, զենք զինամթեր գնել, հայթայթել, ամրացնել պաշտպանունակությունը, այս 1.5 տարվա ընթացքում ինձ կարող եք ասել, քանի անգամ այս իշխանությունը իր առաջնորդի գլխավորությամբ պաշտպանել ազգային շահը։ Եթե Հայաստանի Հանրապետության գործադիրի ղեկավար Նիկոլ Փաշինյանը երբեք չի խոսել ադրբեջանական օկուպացիայի մասին, Պարլամենտում հրաժարվում է Շուշին եւ Հադրութը օկուպացված համարել, 41 քառակուսի կիլոմետր Հայաստանի ինքնիշխան տարածքի թուրքերը ադրբեջանցի գրավել են որևէ միջազգային հարթակներում ադրբեջանի հանցագործության քաղաքականության մասին չի խոսում, եթե խորհրդարանական իշխանական դիվանագիտությունը տարբեր միջազգային հարթակներում չի բարձրացնում գիշեր ու ցերեկ Ադրբեջանի սանկցիաների տակ կոխելու հարցը։ Չի ասեմ, որ Ադրբեջանը հանցագործ ռեժիմ է, հանցագործ պետություն է, այլ այս ամեն ինչը մի կողմ դնելով, ասում եմ, իմ համար գլոբալ առումով ընկալելի եւ ընդունելի են հինգ կետերը, ինչ էիք սպասում Ադրբեջանից։ Ես ասել եմ, այս իշխանությունը ամանորյա չէ, դարի նվեր է Էրդողանի եւ Ալիևի համար։ Թուրքերն ու ադրբեջանցիները եթե 1000 տարի երազեին, Հայաստանում նեսենց իշխանություն անգործունյա, հակապետական չէին գտնի։ Եվ սա հետևանքն է, սա արդյունքն է այս քաղաքականության։ Այն մեր ջանքերը, որ Նիկոլ Փաշինյանն ու իր թիմը դնում են, ինչ-որ մատ են թափ տալի, այլ բաներ են թափ տալի ընդդիմության կամ այլախոհների վրա, սև ու սպիտակի բաժանելով, թող այդ էներգիան դնեն ազգային համերաշխության և անվտանգությունը պահպանելու։ Սա հիմար թեզա, այսօրվա Նիկոլ Փաշինյանի տեսակետը հետևյալն է, մեր պաշտպանությունը մեր անպաշտպանության մեջ է, այսինքն մենք ոչինչ չենք անում, մենք գնում ենք խաղաղության, ըստ թուրքը պատրաստ է խաղաղության, թուրքը խաղաղություն չի ուզում, թուրքը ասում է հանձնվի, երբ որ դու հետևողականորեն հանձնվում ես, եթե դու քո հասարակությունը տանում ես ավելի մեծ ապաթիայի, պարզ ճշմարտություն կա, ազգերը ապրելու համար պետք է պատրաստ լինեն ինքնապաշտպանվել, պետք է պատրաստ լինեն այդ անվտանգությունը ապահովել, ամեն ինչ ռուսի վրա գցելով, հա, համել ասում են ռուս խաղապաները թե թող գնան, ռուս խաղապաները որ գնան, այդ տրամվայ չէ, ոչ այդ տրոլեյբուս, որ ռուսները գնան զիջեն ամերիկացիքին կամ չգիտեմ եվրոպացիքին կամ չինացիքին, դուք եք ավարտում, ես ավարտեմ, որ իրան գնան, ով է մտնելու, թուրքը։ Եթե ձեր նպատակը Թուրքի մտնելն է, իմ աշկերտը չի ուրել որևէ այլ պետության շահերը պաշտպանեմ, իմ սիրտը ցամա, իմ երկրի, Հայաստանի ու Արցախի համար։ Եվ այսօր լավ է, վատ է, ճիշտ է, սխալ է, նույնիսկ գործողությունները ցույց են տալիս, որ Հայաստանի իշխանություն կոչվածը ձերքերը վաղուց լվացել է Արցախից։ Տեսեք, երեք առաջիններից մեկը ես եմ Facebook-ի անեջում, քանի որ Արցախից տասը հավասի տեղեկություն, խոսեցի, որ նման խնդիր կասկերանում։ Մինչև ուշ գիշեր արձագանք չկար իշխանությունից, իշխանության ներկայացուցիչները վեդիում քարոզարշավ էին անում, եթե այս իշխանության համար իրենց քիմքին ոչ հաճելի համայնքապետերի դեմ պայքարելն ավելի կարևոր է, քան թուրքի դեմ պայքարելը, կներեք, եւ հասարակության անտարբերության պայմաններում այս է լինելու, ինչ եք ուզում, ասում եք ընդդիմությունն ինչ անի, ընդդիմությունը քայլ անի, պտի ասեք, թուրքը հարձակվել է, դուք ըստեղ իշխանության կռիվ եք անում, ընդդիմությունը չունի իշխանական ռեսուրս, որպեսի պետության շահերը պաշտպանի,
Այսօր վանդիմությունը դեմս հանրապետականի իշխանությունն եղել է, մեր իշխանության եղա ժամանակ, պատերազմ եղել է, Ադրբեջանը քթին կերել է, Ալիևն էլ ձեր բոլորի ներկայությամբ, ասենքն անուղակի ներկայությամբ, հայտարարել, որ Ադրբեջանը 30 տարի պարտված է եղել։ Ասես թե չէ։ Մենք մի բան պետք է գիտակցենք, մի իշխանություն, որը պարտվողական է, չի կարող մեզ խաղաղություն բերել, սա խաղաղություն չի, սա թուրք ադրբեջանական տիրապետության տակ ապրելն է։ Հիմա էլ Փաշինյանը արդարացավ նախորդ իշխանություններին եւ խոսեց տարածքային ամբողջականության մասին, որ իրենք եւս դա ընդունել են որպես հիմք։ Այո։ Ըստ էության ասաց, որ մենք խախտում չեն կարել այդ առումով եւ արել են, արել են, տեսեք։ Նիկոլ Փաշինյանը ինքը մանիպուլյատոր է, դարի մանիպուլյատոր է։ Տեսեք, կա 3 հիմնարար սկզբունք՝ տարածքային ամբողջականություն, ուժի չկիրառում եւ ազգային ինքնորոշում։ Ճիշտ է, Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստում եւ առհասարակ իր թիմը այն երկու կարևոր սկզբունքի մասին մոռանում է։ Չի ասել, որ Ադրբեջանը խախտել է համանախագահ երկրների Միսկի համանախագահ երկրների կոմից ընդունված 3 սկզբունքներից 2-ը։ Խախտել է ինքնորոշման իրավունքը եւ խախտել է ուժի կիրառումը, չկիրառումը։ Դրա մասին խոս լսել եք։ Այդ որ ասում են նախկիններն են ընդունել, այո, նախկիններն են ընդունել, բայց նախկինները դրանից առաջ ասել են, որ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում եւ նախկինների համար թիվ ամենակարևոր խնդիրն եղել է ինքնորոշման իրավունքի իրացումը։ Երբ եք լսել այս իշխանության բերանից պատերազմից հետո, երբ որ սրանք ասեն, որ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի պարտադիր իրացումը այլ ընտրանք չունի եւ Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում, այդ մեսիջները Ադրբեջանում եւ Թուրքիայում են, չէ՞ լսում։ Կամ ոչ կարելի է կանգնել ասել մենք 5 կետերին համաձայն ենք։ Լավ, մենք սերբերի եւ կիպրոսի հույներիդ հասիբներ չունենք։ Ցիտեց Նիկոլ Փաշինյանին Սերժ Սարգսյանին նշելով, որ ֆաշիստ չենք։ Այո, իրավացիորեն Սարգսյանը։ Ես էլ այո, այո, իրան երբ ձեռնա տալի ասա, ես էլ ասեցի, ես էլ Facebook-յան գրառում արեցի, որ Սերժ Սարգսյանին որ ցիտում ես, ամբողջությամբ ցիտի։ Այո, մենք ֆաշիստ չենք, բայց Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Բա դա ինչի՞ չցիտես։ Դե որ Սերժ Սարգսյանին, դե ի՞նչ իրավունքի։ Ասում են Արցախի ժողովրդի իրավունքի մասին, մենք բոլոր առումներով իրավունքների մասին կարևորում ենք այդ հարցը։ Ռուզաննա ջան, եթե այս մարտիկ, ասում են 5 կետերը ընդունելի են։ Այն դեպքում, ասում են առանձնախապայմանների Ադրբեջանի հետ պատրաստ են գնալ հարաբերությունների։ Եթե Ադրբեջանը մեր տարածքի, Հայաստանի տարածքի, դեր Արցախի մասին չենք խոսում, Հայաստանի ինքնիշխան տարածքի 41 քառակուսի կիլոմետրը մայիսից այսկոմ է 10 ամիս օկուպացված ապահում։ Եթե հայ գերիներ, հայ ռազմագերիներ հարսանիքներ անելու վայելելու փոխարեն, թող այդ գերիների մասին, դուք հասկացել եք արդեն ինչա կատարում։ Գերիների օրակարգը չկա, այլ որևէ մեկը գերիներից չի խոսում։ Բան նախընտրական փուլում ասում էր գերիները մեր եղբայրներն են, մեր կրտսեր եղբայրներն են, մեր երեխաներն են, հիմա մոռացել են։ Ընդամենը 10 օր առաջ Ադրբեջանում հայկական բանակի 2 սպայ եւ ենթասպա 18 եւ 19 տարվա ազատազրկման են ենթարկվել։ Կառավարությունից դրա մասին խոսացող լսել եք։ Բայց եթե մեր տղաներին ընդեղ Բաքվում գերի են պահում, դատապարտում են, 41 կիլոմետր էլ ըստեղ են մտել, հլ Արցախի մասին չեմ ասում, ու դու ասում ես իրենց 5 առաջարկները ընդունելի են, ի՞նչ պետք է անեն։ Ու դուք սրանից ապաթիայի մեջ հասարակություն են։ Սրանք ամեն ինչ այս ավարտում, սրանք ամեն ինչ արեցին, որ հասարակությունը, չգիտեմ, ապաթիայի մեջ լինի, անտարբեր լինի, միգուցե վախեցած լինի, կա այդ խնդիրը։ Հոսապում էր Արցախում ստեղծված իրավիճակին որևէ գնահատական տալ, բայց կառավարության վերջինիստի ժամանակ համեմատաբար կտրուկ արձագանք տվեց, ասելով դրա կտրուկը ո՞րն էր։ Ադրբեջանցիները ցանկանում են էթնիկ զդման գործընթացը ավարտել։ Ինքը գիտեք, Նիկոլ Փաշինյանը, Մանե Գևորքյանը, չէ՞, խոսնակ չի, որ հայտարարություն անի։ Նիկոլ Փաշինյանը պետության ոչ բարով գործադիրի ղեկավարն է, որը առաջին պատերազմը ավարտելուց հետո մի վարկյան հետո ոչ թե պետք է մտնել բունկերից ասել վրեժ ընդդիմադիրների նկատմամբ, այլ պետք է իր դաշնակցի հետ աստու օր 24 ժամ ռեժիմով աշխատել, ասել Վլադիմիր Վլադիմիրովիչ, ոչ թե գնաս ուտի սպասիբներ շռայել, ասել ես կետը, որ դու ստորագրել ես, Ալիևը չի անում,
ու մեր ամբողջ դիվանագիտությունը, պաշտպանության նախարարությունը, անվտանգային կառույցները, ուժային կառույցները, խորհրդարանական դիվանագիտությունը, արտգործնախարարությունը գիշերցրեք դրանով պետք է զբաղված լինեն։ Այդ որ գազատար առաջ անգամ պայթեցրին, ոչ թե ինքը պետք է ասի, ես չեմ շտապում գնահատական տալ։ Ֆրանսիա թռնելու փոխարեն էլ կամ գնան չգիտեմ բալի թռնելու փոխարեն, բայց ինքը ստեր անձամ մտներ, չգիտեմ ու՞մ մոտ է գնում, որտեղ է բանալի։ Ես կարծում եմ, թե ռուս խաղապաններն են, Ռուսաստանի հետ գնար, նստեր, քննարկեր, այդ անվտանգության երաշխիքները ստանար։ Ինչ որոշեց արձագանքել վերջին միջի ժամանակ։ Ինչի պետքա որոշեց, ինչու որոշեց, որոշեց հետևյալ կերպ։ 44-օրյա պատերազմի ժամանակ ինչու է տենց սուպեր հայնասիրական կոչ էի անում վերջին ժողովրդին տարավ պարտության։ Դու մի նայեք ինքը ինչա ասում, նայեք ինքը ինչա անում։ Պարոն Շարմազանով, խաղապաններից խոսեցիք, ինչու ռուս խաղապաններին չի հաջողվում ադրբեջանցիների սադրանքները զսպել։ Ես ռուս խաղապանների փոխարեն չեմ կարող ասել, բայց ինձ հայտնի չի աշխարհում որևէ խաղապակ կոնտինգենտ, որը 100%-ով կարողանում է լինեն դրան արևմտյան թե ռուսական։ Նույնը նաև Հայաստանում, նաև Աֆղանստանում, նաև Իրաքում չկա որևէ խաղապակ կոնտինգենտ, որը 100%-ով կարողանա իր վրա դրված բարդականությունները կատարեն եւ ցանկացած խաղապակ կոնտինգենտի գործողությունների մեջ տես կարան լինել խնդիրներ, բայց ինձ համար ավարտեմ, ինձ համար անհասկանալի է եւ անընդունելի է անել հայտարարություններ, որը Արցախի անվտանգությանն ու Հայաստանի անվտանգությանը կսպառնա։ Երբ որ մենք այսօր կանգնում ենք, Նիկոլ Փաշյանի փառաբանողները Facebook-ում գրում են իրար հետևից, որ թող ռուս խաղապանները գնան, նա ռուս խաղապանները այստեղ հրավիրատումով չեն եկել, որ գնան։ Եվ եթե ռուս խաղապանները չգային, ամբողջ Արցախը կլներ ադրբեջանական, ադրբեջանի վերահսկողության տակ։ Սա փաստն է, որ Նիկոլ Փաշինյանն էլ է ասել։ Երկրորդը, երբ որ ռուս խաղապանները աստված մի արածը գնացին, ովքեր են գալու իրենց փոխարեն։ Թուրքերը։ Եթե ձեր նպատակն է Արցախը թուրքաբնակ դարձնեք, Հայաստանն էլ տանեք թուրքական վիլայեթի կարգավիճակ, ուղիղ ասեք։ Պարոն Շարմազանով, մեր արտաքին քաղաքական վեկտորը ձեզ այս պահին դեպի որ կողմ է, թե Ռուսաստան, դեպի արևմուտք, թե դեպի Թուրքիա։ Դեպի Նիկոլիաթոր, որ Բոլտուգայքեն ավելի պինդ կպայի Նիկոլիաթորը, այդ ուղությամբ կգնա։ Չեմ կարող ասել։ Չեք կարծում, որ կներես, չեք կարծում, որ ռուսամետությունը ավելի շատ հիմա իշխանության մեջ։ Չէ։ Նրանք ոչ ռուսամետ են, ոչ արևմտամետ են, նրանք աթոռամետ են։ Պարզապես այսօր իրենց, եթե իրենց աթոռի համար անհրաժեշտ է սիրաշահել արևմուտքին, կսիրաշահեն արևմուտքին։ Եթե անհրաժեշտ է սիրաշահել հյուսիսին, կսիրաշահեն հյուսիսին։ Անհրաժեշտ է սիրաշահել Պարսկաստանին, Իրանին, կսիրաշահեն Իրանին։ Անհրաժեշտ է սիրաշահել Թուրքերին եւ Ադրբեջանին, կսիրաշահեն Թուրքիան եւ Ադրբեջանին։ Պարզ է մարտահրավերը։ Այս մարդիկ չունեն իզմեր։ Ինչու կա հստակություն։ Ասեմ, ինչու չկա հստակություն։ Որտեւ այս մարդիկ գաղափարազուրկ ապազգային ուժ են, բայց 3-4 տարի է դա իմ ասում։ Սրանք կյանքում մի անգամ են ճիշտ բան ասել ըստից, երբ որ ասեն իզմեր չունենք։ Եթե մի մարդ կանգնում ասում է, ընդամենը իշխանապողությունից մի քանի ամիս առաջ կամ մի քանի տարի առաջ հայտարարում է, որ Հայաստանի ԵԱՏՄ-ը մուտք գործել է, Հայաստանի ադրբեջանացումն է, հետո վարչապետ դառնալուց հետո գնումա կուրս կացեցին, որ ԵԱՏՄ-ի նման փայլուն աստվածահաճո կառույց չկա, եթե մի մարդ կանգնում է ապրիլյան պատերազմի ժամանակ ասում է, Ռուսաստանի հետ պայմանավորված է եղել այս պատերազմը, հետո գնում է ոտից ներքև պակլոնը անում ու սպասիբների շարքը հաշրայլում, ինչի դուք կարծում եք ինքն էս մի րոպե հետո դարա հենց դարձավ վարչապետ, դարձավ ռուսամետ, ամենևին ոչ, ես ասել եմ, իմ կարծիքը 18 թվականի հեղափոխության նպատակը եղել է երկուսը. Ա. ձերբազատվել Արցախից հնարավորինս շուտ, որտեղ Արցախը իրանց համար գլխացավանք է, եւ երկրորդ, այդ ամեն ինչի արդյունքում Հայաստանում հասնել նոր արտաքին քաղաքական վեկտորի փոփոխության, ինչն իրենք անում են։ Նիկոլ Փաշինյանը, եթե ոչ ինքը, ապա գոնե իր ընտանիքին պատկանող թերթում պատերազմի առաջին շաբաթում հոդված գնացանանուն, որտեղ նշվում էր, կշտամբում էր Ռուսաստանի քաղաքականությունը եւ ուղիղ նամակ էլ չէր, ուղիղ խոսքար, որ մենք թուրքերի հետ առանձին աշխատենք,
Դեմա գնացեն Թուրքիայի տարանձին աշխատում, այնտեղ էլ Ադրբեջանի հետ են առանձին աշխատում, ի՞նչ եք ուզում։ Արցախը գցել են ռուսների գրպանը, ասում են Պիղատոսը ոնց ձերքերը լված։ Պիղատոսի նման ձերքերը Արցախից լվացել են, ասում են դեսա ռուսների ռուս խաղապաների խնդիրն է։ Ցեղասպանությունն էլի ձերքերը լվացել են, ասում են սա էլ հայկական սփյուռքի խնդիրն է։ Բայց խնդիրը ո՞րն է։ Հիմա ելքը ո՞րն է, պարոն Շարմազան։ Ելքը իշխանապողությունն է։ Ինչպես։ Չգիտեմ։ Որի մանավ ստեկանունած չեմ ելնի։ Բայց ես ուզում եմ ասեմ, որ երկ այն ինչ որ մենք ասում ենք դժբախտաբար իրականանում է։ Այս իշխանությունը չի կարող սպասարկել ազգային օրակարգ։ Խաղաղություն ասելով էլ տեստում ենք, այս այայ բերված իրաբերած խաղաղությունը։ 21 թվական 42 իշխան, ես մամուլից եմ տեղեկացել, բայց պաշտոնական տվյալներով ըստ մամուլի 42-0 են ունեցել բանակում։ Դա է խաղաղությունը։ 21 թվականին 41 քառակուսի կիլոմետր Հայաստանի ինքնիշխան տարածքի անցել է Ադրբեջանին։ Այսօր Արցախում անույնը կրկնվում։ Դե վերջում ի՞նչ կասի, ոնց է 44 օրվա պատերազմի ժամանակ ասեցին։ Ասեցին դե պատերազմեցին, պարտվեցին։ Բայց այդ նույն բանակն էր։ Այդ ոնց եղավ 16 թվականին հաղթեց այդ բանակը։ Այդ ազգ նույն ազգն էր, ազգը հաղթեց 16 թվականին, 20 թվականին պարտվեց։ Եվ հիմա է շարունակական պարտվում է։ Ես էլ կարող եմ տրամաբանել։ Ազգը նույնն է, բանակը նույնն է, ղեկավարությունն է փոխվել։ Ուրեմն պետք է ղեկավարությանը փոխենք, ոչ թե ազգին փոխենք։ Պետք է ղեկավարությունը փոխվի, թե չէ ազգն էլ, բանակն էլ նույնն է։ Հասկացանք, չէ՞։ Զուգը գլխից է ուտում, ոչ բարով, այս պետության գլուխը իրանք են։ Դաշնակցի հարաբերություններից խոսեցիք, պարոն Շարմազանով, սակայն ասում են, որ լուրեր կան, որ Արցախում երկու գյուղը հենց մի գյուղը հենց ռուսներն են հանձնել եւ հիմա բանակցում են հետ բերելու մասին, սա արդյոք այսպես բարեկամական մոտեցում է, հա, Հայաստանի իշխանությունների հետ։ Տեսեք, նախ առաջինը ես լուրերը չեմ մեկնաբանում։ Ես հենց նոր եմ խոսել Արցախում, Արցախի իմ գործընկերների հետ, այնտեղ ռուս խաղապաններն են Թուրքիայի դեմը կանգնած, որ նրանք առաջխաղացում չեն ապահովում։ Երկրորդը, ես երբեք չեմ ասել ու չեմ ասում, որ նույն ռուսական կոնտինգենտը այս թուրք-ադրբեջանական ագրեսիան, որը պայմանավորված է արևմուտ Ռուսաստան ճգնաժամը, որը տեղի է ունենում Ուկրաինայում, իրենք ըստիս իրանք չեն ուզում սերացման գնալ։ Եվ ես որևէ մեկին արդարացնելու խնդիր չունեմ։ Դա մենք ինչ պետք է անենք։ Մենք ինչ պետք է անենք։ Եթե Ռուսաստանը կամ ռուս խաղապաները 5 կամ 10 կամ 20% թերացել են, բայց Արցախի մնացած մասը մի հատ հիշեք, նոյեմբերի 8-ին եւ 9-ին Արցախում ինչքան մարդ էր մնացել, եւ ռուսական խաղապակ կոնտինգենտի Արցախում տեղակայելուց հետո նույն Երևանից քանի տասնյակ հազարավոր արցախցիներ այսօր վերադարձան այնտեղ։ Խնդիր կա, բայց խնդիրը պետք չի գցել Ռուսաստանի, Ամերիկայի, Ֆրանսիայի գրպանը։ Խնդիրը կա, այդ մարդկանց գրպանը իրանք պետք է գնան։ Իրանք չեն կա, երբ որ դու չես կարողա, բա ոնց են լինում, դե պետությանը նորմալ աշխատում էր միջազգային կետոնների հետ եւ Ռուսաստանի, Քոչանը նորմալ աշխատում էր, Սերսակցյան իշխանությունը նորմալ աշխատում էր, սրանք եկան սա վարի տվին։ Ուրեմն իրանցից է, չէ՞։ Բա լավ, մենք ինչ ենք, եթե քո պաշտպանական գերատեսչության ղեկավարությունը զբաղված է օր ու գիշեր այսօր քարոզարշավով, երբ որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, ՎԴ-ի ընտրությունները ավելի է կարևորում, քան Հայաստանի անվտանգությունը, սենց է լինելու։ Ասում են, որ բանակցությունները ժառանգել են ձեզնից։ Մեզնից են ժառանգել, դե ես իրանց ասել եմ, հենց ուղիղ Նիկոլ Փաշինյանին հոկտեմբերի 19-ին։ Մենք իրան թողել ենք երկու հայկական պետություն, 12,000-անոց Արցախ, տեսնենք ինքը իր հաջորդին ինչա ժառանգելու։ Նշում են, որ եւ ամենալավ ժառանգությունը իր կառուցողական գործընկեր Ալիևն ասել։ Երկ միավարտ եմ, երեք կարևոր հայտարարություն Ալիևի։ 2016-ի հոկտեմբերի 7, երբ ասեց Ալիևը, որ փակ դռների հետևում Ադրբեջանի ճնշում են ճանաչել Արցախի անկախությունը, երկրորդ, պատերազմից ամիջապես հետո 44 օրյա, երբ որ նա գնաց Քարվաճար եւ հայտարարեց, որ Քարվաճարը, եթե պատերազմ չլիներ, մենք չենք տեսնելու Քարվաճարը Ադրբեջանի կազմ, Քարվաճարը եւ Լաչինը Ադրբեջանն ասեց, որ Հայաստանը հրաժարվում էր վերադարձնել եւ բանակցային փաթեթով հավերժ մնալու էր Քարվաճարը եւ Լաչինը Հայաստանին, դա ես չեմ ասել, իրանց կառուցողական գործընկերն ասել, եւ երրորդ հավաստիացումը էլի պարոն Նիկոլի կառուցողական գործընկերոջ Ալիևի կողմից այն էր, որ 30 տարի շարունակ
Ադրբեջանը բոլոր միջազգային հարթակում պարտված է եղել։ Հիմա ես ցանկանում եմ, որ ապագա իշխանությունները երբ որ գա, Էլի Ալիևը ասի 18-22 թվականներին Հայաստանը հաղթացել մենք պարտված։ Ասի 18-22 թվականներին Շուշին հայկականներ չէին տալիս, Հադրութը հայկականներ չէին տալիս, տենց է։ Այդ կապիտուլյացիայի թղթի տակում ստորագրությունն է, իմ թե ձեր։ Եթե այսպես շարունակվի Արցախի կարգավիճակը մի քանի տարուց, դուք ինչպես եք պատկերացնում։ Գիտեք, կարգավիճակից մենք չպետք է խոսենք։ Մենք պետք է խոսենք ինքնորոշման իրավունքի իրացումից։ Եվ կարգավիճակը, այս որ իրանք ասում են, ցայլա բառախաղ ու մանիպուլյացիա։ Կարգավիճակը կարող է վերևից էլ տա։ Կուլտուր ավտոնում կարգավիճակ կտա Ադրբեջանը։ Ասի կարգավիճակ չէի ուզում Նիկոլ ջան, տվեցի։ Կուլտուր ավտոնում կարգավիճակ։ Ամիսը մի անգամ մշակութային միջոցառում արեք, թույլ ենք տալիս։ Այդ կուլտուր ավտոնում կարգավիճակը մեզ բավարարում է։ Մենք ասում ենք մեր նպատակը, 30-ամյա նպատակը ո՞րն է եղել, որ Արցախի ժողովուրդը ինքը որոշի իր ճակատագիրը։ Եվ դրա համար բոլոր բանակցային հիմքերը տվել ենք, իսկ բանակցության մասին, ժառանգության մասին, ամենալավագույնս իրեն պատասխանել է ապտակով, Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունը, իդեմս համանախագահ Պապովի, երբ որ Սահելի պատերազմից հետո ասեց, դե վա ժառանգությունն է, նախկին իշխանությունները բանակցում էին միայն Արցախը տարածքներ տալու մասին, Պապովը շատ հստակ գաղտնազերծեց բանակցությունները և ասեց, որ Նիկոլը ստում է, որ կար և միջանկյալ կարգավիճակ, և ապագայում արդեն հարաքվեով ամրագրվող իրական վերջնական կարգավիճակ, որը ոչնչով սահմանափակված չէր։ Հիմա ինչի շուրջ ենք բանավիճում։ Որոշ առնվազն տպավորություն կա, որ ընդդիմությունը հարմարվել է այս իրավիճակին և որևէ քաղաքական պրոցես չի իրականացնում, օրինակ փողոցային պայքար սպասենք ընդդիմությունից, թե խորհրդարանական, թե արտախորհրդական կոնսոլիդացիա լինելու են դիմադիր ուժերի։ Գիտեք, ես հասկանում եմ, որ իմ նախկին պաշտոնները և իմ նախկին գործունեությունը ձեզ այնպիսի ձևաչափերի մեջ այս մեծրել, որ ես ամեն ինչի պատասխանը գիտեմ, բայց այսօր ես պաշտոնյա չեմ, ոչ էլ ընդդիմության առաջնորդ եմ, ես կարող եմ ասել, որ Հայաստանում ընդդիմությունը բավականին բազմաշերտ է, բայց իմ կոչը իմ ընդդիմադիր գործընկերների հետևյալն է, պահեք ձեզ հանրապետականի նման, այսինքն վերմակը ձեր վրա մի քաշեք, բոլորիս է վերաբերվում, իզնից սկսած, և համախմբվեք գաղափարի շուրջ, որովհետև երբ որ յուրաքանչյուրս մենք աստված մի արած է փոքրիկ Բոնապարտի տեղ ենք դնում, մարդիկ կարող ասեն, սա ոչ թե հայերենի փրկության խնդիր, այլ իշխանության կռիվը։ Դրա համար մենք ինչ ենք ասել, ես Արմեն Աշոտյան, մեր նախագահի գլխավորությամբ Սերսարքսյանի, որ մենք իշխանության ռևանշ չենք ուզում, մեր նպատակը չէ լի վերադառնալ, մենք քաղաքականությունից այսպես չէ, այսպես կուշտ ենք, մեր խնդիրը, մեր 30-ամյա երազանքը, մեր 30-ամյա նպատակը, որը եղել է, անվերապաշտ կործանելն է, և վերջում մի շատ կարևոր բան, այս իշխանություն կոչվածը Նիկոլի գլխավորությամբ, հայեցակարգային առումով, դեմա 3-րդ հանրապետության ծնունդի հայեցակարգը, 3-րդ հանրապետությունը Ղարաբաղյան շարժման ծնունդ է, անկախության հռչակագրի ծնունդ է, իսկ անկախության հռչակագրում ցեղասպանության միջազգային դատապարտումը, դա բոլոր իշխանությունների սուրբ պարտականությունն է, այս մարդիկ մծխեցին Ղարաբաղյան շարժումը, դավաճանել են Ղարաբաղյան շարժման և չեն խոսում ինքնորոշման իրավունքի իրացման և Շուշին հայկական լինելու մասին, իսկ ցեղասպանության միջազգային ճանաչումն էլ Արադ Միրզվանի վերջին այցը ձեզ վկա, ես չեմ լսել, որ ոնդեղ ցեղասպանության միջազգային ճանաչման մասին խոսում լինի։